Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ եւ շատ սիրելի քաղաքացիներ։ Այսօր շատ կարևոր ռեֆորմ ենք քննարկում, խոսքը առողջապահության համընդհանուր ապահովագրության նախագծի եւ դրան հարակից թվով 22 օրենքների նախագծերի մասին է, եւ ես ինչպես հանձնաժողովի նիստում նշեցի, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել կառավարությանը Տիկին Ավանեսյանին կատարած ահռելի աշխատանքի համար, որովհետև կարող ենք շատ երկար քննարկել, քննադատել, գտնել թերություններ, բայց ես կարծում եմ առաջին հերթին պիտի շնորհակալություն հայտնենք արդեն եղած աշխատանքի համար, իսկ մնացած բոլոր խնդիրները, որոնք իհարկե ընթացքում լինելու են, գործարկվելու ընթացքում լինելու են, բոլորս միասին մեկտեղելով մեր ջանքերը կլուծենք։ Տիկին Խամոյան, հարցնում եք, իհարկե հարցը ուղղված էր նախարարին, հարցնում եք որն է նպատակը։ Նպատակը մեկն է, շատ պարզ։ Ունենալ ավելի առողջ հասարակություն կյանքի բարձր որակով։ Այս օրենքի ընդունման նպատակը շատ պարզ է եւ հասկանալի բոլորիս համար։ Դե այո, սպասելի էր եւ գաղտնիք չէր, որ մեր ընդդիմադիր գործընկերները փորձելու են նորից մութ սենյակներում ինչ-որ կատուների ման գալ, բայց այստեղ կարծում եմ դիմություն եւ ընդդիմություն պետք չէ խաղալ, որովհետեւ բոլորիս համար կարևոր է մեր հասարակության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջությունը, կարևոր է որպեսզի մենք ունենանք ավելի առողջ քաղաքացիներ եւ դրանով հարցը կարծում եմ փակ է։ Քանի որ հերթագրվեցի հարցի համար, բայց ժամանակը ավարտվեց, Տիկին Ավանեսյան, ես ձեզ կխնդրեմ պատասխանել երկու հարցի ձեր եզրափակիչ ելույթի ժամանակ, որին մենք մեր գլխադասային հանձնաժողովում 2 եւ ավել ժամ քննարկման ընթացքում անդրադարձել ենք, բայց կխնդրեմ մեկ անգամ եւս անդրադառնալ, որպեսզի հասարակության մոտ չմնան հարցեր։ Այո, այստեղ իրավացիորեն շատ նշվեց, որ օրենքի ընդունման պահից ել ավելի են ծանրաբեռնվելու պոլիկլինիկաների աշխատանքները, եւ ես ձեզ խնդրում եմ մեզ բոլորիս, նորից եմ կրկնում, եւս մեկ անգամ տեղեկացնել, թե ինչ աշխատանքներ է տարվում այս պահին առաջնային օղակի հետ, ինչպիսի վերազինում ենք մենք նախապատրաստում եւ մասնագիտական կարողությունների, ինչու ոչ, եւ հագեցվածությամբ նաև տեխնիկապես սարքավորումներով եւ արդյոք աշխատակիցների աշխատավարձերի բարձրացում սպասում է այդ ոլորտում թե չէ, որովհետեւ մենք բոլորս հասկանում ենք, որ ծանրաբեռնվածությունը կրկնակի, ինչու՞ չէ նաև եռակի անգամ ավելանալու է օրենքի ընդունման պահից։ Եվ հաջորդ հարցը Տիկին Ավանեսյան, եթե քաղաքացին օրենքի ընդունումից հետո կորոշի դիցուք այնպիսի սարքավորումներից օգտվել, այնպիսի հետազոտություններից օգտվել, որի համար պետությունը X գումար է վճարում, բայց քաղաքացու նախընտրած ծառայությունը կամ օրինակ պրոթեզը ավելի թանկ է, այդ դեպքում քաղաքացին կկարողանա արդյոք հավելավճարով օգտվել այդ ծառայություններից։ Շնորհակալ եմ այս հետաքրքիր եւ կարեւոր քննարկման համար, ես ուզում եմ, որ բոլորս միասին գիտակցենք այս օրենքի կարևորությունը եւ խնդիրները դիտարկենք ոչ թե քաղաքական շահարկման առիթ մեզ համար, այլ բոլորս միասին մեկտեղելով մեր ջանքերը կարողանանք նպաստել իրականում այս օրենքի գործունեությանը, այս օրենքի լավարկմանը, որը ես վստահ եմ, որ մենք բոլորս միասին հաջողելու ենք։ Շնորհակալ եմ Տիկին Ավանեսյան նորից։